Ես հասկացա։ Ուղղակի դու նախանձում ես։ Ինչ ես հիմար դուրս տալիս, Արմեն։ Ահա, նախանձում ես, պապ ջան։ Ուրիշ տարբերակ չկա։ Ինչ ուզում ես մտածի, բայց մի բան լավ իմացի, Արմեն։ Իդան թաց տեղը պարկողը չի, ու այնքան էլ միամիտ չի, ինչ կան իրան ձևացումը։ Շատ հետաքրքիր մարդ ես, գիտես։ Ուրախ եմ, որ հասկացար։ Այն ժամանակ Անահիտի հետ չէր շփվում, որովհետև ուրիշ մարդիկ էիք նրան։ Իսկ Իդայի հետ նմանություններ ունեք, հիմա ինչ կա, ինչու՞ չէ շփվում Իդայի հետ։ Դու դեռ շատ հացի պանիր պտի ուտես, Արման, որ հասկանաս, թե հերդ Աշոտ Վիրաբյանը ինչ ա մտածում, ինչ ա անում ու ինչի համար։ Դա բացատրի, պապ, ինձ, բացատրի, որ հասկանամ։ Կարող հենց էտա ինձ պետք, կարող ինձ պետք չի էս ռեստորանը, չգիտեմ, մյուս մնացած ռեստորանները, ոսկու բիզնեսը, մյուս բիզնեսը, կարող է հենց էս ա պետք։ Վերկաս գնացինք։ Ուր են գնում։ Տուն, մեր տուն։ Վերկաս։ Սարկնեցիր, աղաջան։ Կանի սամո։ Չի չարտնասրիր։ Հայդ, թողեցի, որ կնես։ Առավոտվա հինգը մինչև շուրումուր էր գալիս։ Էդգարի մասին էի մտածում։ Ու ինչ որոշեցիր։ Ես որոշեցի ընդունել Էդգարի առաջարկը։ Հա։ Հա, մենք փողը կվերցնենք, գործի մեջ կդնենք ու… Ես տենց էլ գիտեի։ Ինչը գիտեիր։ Հայ, քո բնավորությամբ ես ուրիշ բան չէի սպասում։ Իսկ իմ բնավորությունը ինչ ա՞ր։ Հայ, դու սովորական մարդու նման չես մտածում։ Դու ուզում ես միշտ առաջ գնալ, սիրում ես ամեն ինչ ունենալ։ Ես սիրում եմ ամեն ինչ կորցնել, ամու։ Այդ բա երբ ես գնալու Էդգարի մոտ։ Համա, այսօրվա գործերը կկարողանաս առանց ինձ անել, թե դժվար կլինի։ Հայկ ջան, հանգիստ գնա, ես ապրանքը կընդունեմ, հետո գգաս միասին հաշվարկները կանենք։ Այավ, դրոն հիմա կլվացվեմ ու կգնամ։ Բարև, Վարդան։ Մարին, ուր էր գնացել առավոտ գիշերով։ Զբոսնում է այգում։ Փոքր ժամանակ հաճախ էի զբոսնում և երազում։ Հիմա էլ էր երազում։ Չէ, ես շուտվանից էլ չեմ երազում, հիմա իմ կյանքում իմ մեծ մղձավանջ է դարձել։ Մարի, ամեն ինչ նորից առաջվա նման է լինելու, դու նորից կսկսես երազել, առաջվա նման անհոգ կապրես։ Ոչ մի բան էլ առաջվա նման չի լինի, Վարդան, ոչ մի բան։ Ես հասկանում եմ, քեզ դժվար է հավատալ, բայց ես կփոխեմ կյանքը, ես կստիպեմ, որ դու նորից երազես, ես այնպես կանեմ, որ դու երջանիկ լինես։ Չէ, Վարդան, այն ինչ դու ինձ համար արեցիր այդ արդեն մեծ բանը, ես նոր զոհաբերություններ քեզանից չեմ ընդունի։
Մարի, ես չեմ խոսում զոհաբերության մասին, ես խոսում եմ քո և իմ երջանիկ ապրելու մասին։ Երևի Շուշան որ քրենք արթնացել են, գնամ նախաճաշ պատրաստեմ։ Արի, ինչի համար ես խուսափում միշտ ես խոսակցությունից, Մարի, ինչի համար։ Երեխեքիս չկանչեցիր։ Չէ։ Ինչի հայկենիք։ Որովհետև չկան, որ կանչեմ։ Ոչ չկան, բա ո՞ր են։ Չգիտեմ։ Շուշան, այդ պատասխանը որ տալիս ես, բա ո՞ր պիտի իմանա։ Վայ Արշակ ջան, մի ջղայնացի, ես էլ քեզ նման, մտան ես տեսել չկան։ Ինչ աղել Շուշան Նորքը։ Մարի ջան, դու կարող ա Անժելին Դավիթին տեսած լինես, երկուսն էլ չկան։ Հա, Առավոտյան եմ տեսել։ Ոնց, Առավոտ դուս են եկել ու մինչև հիմա չկան։ Ես պատուհանից եմ տեսել, թե ոնց էին գնում, մտածեցի դուք տեղյակ եք։ Արշակ ջան, այդ երեխեքը այս տեղերին ծանոթ չեն, հիմա կկորեն։ Ես գնացի։ Ո՞ր։ Ոնց գնամ երեխեքս, գլխներին միա թորթան չբերեմ, ոնց որ։ Սպասի, ես էլ եմ գալիս։ Հա, ես էլ կգամ։ Դե շուտ արեք, շուտ արեք, երեխեքս են ձորի կողմը գնացած չլեն այ մարդը։ Բարև ձեզ։ Բարև, կարող եմ ինչ-որ բանով օգնել։ Մարին եմ ուզում տեսնել։ Մարին, ես Կովը հարցնում, այսինքն մի ռոպե, ես ձեզ հիշեցի, դուք Արմանի հորաքույրն եք, Անահիտը, չէ՞, մենք Մարի հարսանիքի ժամանակ ենք հանդիպել։ Համարյա գուշակեցիք, բայց Անահիտը չեմ, վերջը հորաքույրն եմ, էական չի, Իդան եմ։ Իդան, ես ձեզ չեմ հիշում։ Պետք էլ չի, կարող եմ Մարի հետ խոսել։ Ցավում եմ, բայց ոչ։ Ինչու՞։ Մարին աշխատանքի չի եկել։ Thank you.
Անժել, հիմա ինչ որ բան զգում ես։